ես այսօր դատական նիստն էի նայում, այն ամերիկացուն որ բերել էին որպես վկա, էդ էլ հո հայ չի, հո ղարաբաղցի չի, ամերիկացի է։ Անգլերեն էր խոսում էր, ցուցմունք էր տալի, որ իր աչքով ամեն ինչը տեսել է, ոնց են տարել զուգարան, զենք են քաշել, ասում է, մտա տեսա դեմքը ուռած ընկած մահացած էր արդեն։ Ճակատը, Իսկ ես երևույթը ասուլիսում ինչ է ասում, ասում է, ես անգամ չեմ էլ լսել, որ ինձ ասել է պրիվետ Ռոբ, հետո ասում է, ինձ տուն էլ են Ռոբ ասում։ Բելան էլ, հա, գիտենք, որ քեզ Սիրուշան Ռոբ չէ, Ռոբիկ է ասում, ասում է, թրիլ Ռոբ, կոֆե դիր խոսքի Բայց Արամ ջան, ո՞ւմ է հետաքրքիր, տունը կարար Բելան իրան սանթուր էլ ասեր, ասենք, դա Այո, շապու։ Հայ ժողովրդին հետաքրքիր չի, թե տունը իրան ոնց են ասում, ասենք, կարող է էկզոտիկ անուններով է դիմել։ Այո, դե Բայց ասենք, ընդամենը պրիվետ Ռոբի համար տալ սպանել, հետո ասել Արտուր, սա ինչ է ասում, սա իրեն բնորոշ այդպես թուրքի ադրբեջանցու այդպես էությամբ, կներեք, կռուտիտ է լինում։ Սա այսինքն տեսել է, որ հարուցվել է քրեական գործ, թե ինչպիսի իրավիճակ է, որ վաղը մյուս օր կարող է ասեն էլ արիստե, տենանք այդ ոնց եղավ, որ այդ խեղճ մարդուն տվին սպանին, մի հատ բարև տալու համար, ասում է, չեմ լսել։ Ասում է, որ ինձ ասել է, ես հո վատ չէի զգա դրանից։ Դուք պատկերացնում եք սրա, կեղծավորության աստիճանը։ Ու մենք սրանից ինչ պահանջենք։ Դուք տեսեք ինչեր է ասում ասուլիսի ժամանակ, ասում է, ես Կարեն Դեմիրճյանին հաղթել եմ ընտրություններում։